հաղթականությամբ։ Պատվո հարթակին կլինեն։ Խրիստո Խրիստովը երրորդ տեղում է 222 կիլոգրամ։ Արծաթե մեդալ նվաճում է Խասմագոմեդ Բալաևը, չեզոք դրոշի տակ հանդես եկող ռուսաստանցի ծանրորդը 225 կիլոգրամ, նրա միակ մեդալն այսօր։ Եվ առաջին տեղում 226 կիլոգրամով Գարիկ Կարապետյանն է, նա կստանա իր նախ փոքր ոսկե մեդալը, 3 թիվն է պարզում, այո, բայց դա քիչ ավելի ուշ կարելի էր անել, որովհետև չեմպիոնական մեդալը հաջորդն է լինելու։ Ինչևէ, մեկ անգամ էլ հետո կարող է Գարիկը ցույց տալ, խնդիր չէ։ Եվ երկամարտում այստեղ կրկին Բալաևը իր տեղը կզիջի պատվո հարթակին Լաուրետ Ռոդրիգեսին։ Արենե Աթոսյան կպարգևատրի Խրիստո Խրիստովը Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակիրն է 412 կիլոգրամ։ Երկամարտի նրա արդյունք։ Արծաթե մեդալակիր է դառնում Լուիս Լաուրետ Ռոդրիգեսը Ռումինիայից 414 կիլոգրամ։ Եվ 415 կիլոգրամով երկամարտի Եվրոպայի չեմպիոն արդեն երրորդ անգամ իր կարիերայում և երկրորդ անգամ անընդմեջ դառնում է Գարիկ Կարապետյանը, Հայաստան։ Հայաստան, Հայաստան վանկարկումները շատ լսելի են տրիբունաներից և Սամվել Գասպարյանին են հրավիրում հուշամեդալները, պատվոգրերը հանձնելու համար։ Խրիստո Խրիստովին, բրոնզե մեդալակրին։ Լուիս Լաուրետ Ռոդրիգեսին արծաթե մեդալ նվաճելու համար և Եվրոպայի չեմպիոն ոսկե մեդալակիր Գարիկ Կարապետյանին։ Եվ հիմա մեր երկրպագուների ձեռքերին նորից կծածանվի եռագույնը Գարիկ Կարապետյանի պատվին։ Հնչում է Հայաստանի Հանրապետության պետական օրհներգը։ And the national anthem of Armenia. Ծափահարություններ Գարիկ Կարապետյանին, Եվրոպայի եռակի չեմպիոնին, նա այսօր այն ինչ հասցրեց անել փոքր վարժություն, փոխհատուցեց հրում վարժությունում գերազանց ելույթով։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք Կարապետյանին, նրա մարզիչներին, բոլոր երկրպագուներին և